հասարակության խաղաղության պատրաստելու մասին քիչ ենք խոսում։ Պատրաստել խաղաղության դա նշանակում է լինել այն աստիճանի ուժեղ, որ քո հետ ոչ մեկ ռիսկ չանի գործ ունենա ռազմական։ Իսկ հիմա մենք այդ աստիճանի ուժեղ ենք, որ դե պիտի դրա վրա աշխատենք։ Հասարակությունը այսօր ամեն ինչ անում է, որ իր երեխուն պլստոսնի բաղադրից։ Էդ եղավ, որ դու պատրաստես խաղաղության։ Խաղաղության ամենապատրաստուշը պետությունը ո՞րն է։ Ես մերտուած նավսկիտ ու Սինգապուր, Շվեյցարիա իր ազգ բանակ պետություն ամրոց, ասենք, ազգ բաներով, կոնցեպտներով։ Մենք ազգ բանակ բառը օգտագործեցինք բացարձակ չհամապատասխանելով այդ բանին, դրա իմաստին։ Ամրոց պետություն դրա մասին ընդհանրապես չենք խոսում, ապրիորի ենթադրվում է, որ մենք սա Երևանը լեռնային երկիր ենք, ուրեմն ամրոց ենք, ոչ թե չի, դա աբսուրդ է։ Թուրքին միշտ ասենք ստերեոտիպներ ունենք, թուրքը անտառում չի կռվում, թուրքը ձմեռը չի կռվում, դո անտառում կռվում է Շահումյանը ռուսների հետևից հետո հավեսով եկավ Սախդերավեց 92 թվին, 93-ի դեկտեմբերին էր սարերում ձմեռով եկավ վերցրեց ասենք հոմարը։ Կարճ ասած հələ մեկ գլուխները մի հատ առողջացնենք ու սկսենք խաղաղության պատրաստել հասարակությանը, ոնց որ վայելա մարդուն։ Ստրուկ ինչ է։